Ձեր Արտաշատ։ Եկել ենք Արտաշատ եղանակ։ Շունիկ։ Հղի է, չէ, ծնել է։ Եկանք մորքույս պադիեստ։ Էս ձեր տնից եք անես դիբիլ է։ Դրա համար չես խոսում դրնել։ Ես ձեռս թողում եմ։ Մորքույս, խարախուրես ա ձեր տնից եք անե։ Ես քան բան պայել եք, ինչ անեք։ Ես ոնց եմ բրդում, մինչև հիմա։ Տես, տես սովոր է, նայ ոնց է կաստված այդ։ Մորքուր, այն հարսը մեզ տուն կթողի հիմա։ Ա, հենա հարսը դուրը բացեց, ուրեմն լավ է։ Լավ ճանապարհի եք։ Այ մորքուր, քանդել են սաղ տունդ։ Քանդին, քանդին։ Ավիրին։ Բազիկ, ավելի լավ կլինի տունը ծախեք։ Տունը ծախեք, ես քան մաքրողը չես դու։ Արա շեթաս։ Էն կողմը խփած է գետնի մենք լավները։ Գնացինք մորքուր, Վահագն ջան։ Գնացինք ցավոտ տանը։ Ուր է Բալանի։ Մոր ջան, դե գնացինք ցավոտ տանը։ Հաջող արել ենք։ Երկու օր իրան հետ ենք։ Ասո բանակից եկած ենք իրայից։ Այդ հանեք տուն դատարկ տուն է։ Նայեք տունը ինչ փնթի է։ Վայսի հարսի պահած տունը, էս ինչ ես արել, հա։ Բա հարսը տունը ցեմենտ ինչ գործ ունի, կարաս դու ինձ ասես, գաճը ինչ կին։ Ինչ գործ ունի գաճը։ Մորքուր ոտը տնից քաշես, գաճը բերել լցել է տունը։ Ավերին։ Իմացա, որ Խաչիկ էս տունն է, Մերիանն է։ Նազիկ, Նազիկ, Նազիկ։ Ասում եմ ժողովուրդ, ով համաձայնեցի սունը քանդենք։ Ասեք, մենք բոլորս համաձայն ենք։ Մոք ջան, դե գնացինք, դե ռեմոնտն էլ բարով քերով ավարտեք։ Գնացինք։ Ընկանք խոսքով հասանք Երևան։ Էսի Նարդոսն է, չէ՞։ Ելենք պապայի աղջիկը տունն ա, տենանք ինչ անում։ Աստե մի հատ պարեկ չկա։ Էն ձևի են քշում Երևանի մեջ։ Ես էլ մեկ-մեկ որ նայում եմ, ասում եմ, «Այ մարդ, ոնց կարելի է Երևանի մեջ այդքան ճլխել այդ ավտոն»։ Փաստորեն տեղը գտնում են, գազ են տալի։ Աղ ջան, դու իջի Երևան, տատի գլուխ ցավում է թանկ տուն։ Շորը դες։ Աղ իջնի Երևան իրա գործերով, մենք եթանք տուն, մամա ջան։ Այսօր կռուգը մեծ ենք արել։ Գլուխը ցավում է։ Դու էլ չես հանգստացել։ Անտենց որ ասեմ, ճիշտ ես խոսում, մամա ջան։ Գիշեր ժամ 2-3-ին եկած քեզ նոր Չոպանուղին։ Ինչ չոպանուղին։ Եկանք մեր մոր հետ, հասանք տուն։ Մեր ջան։ Մեր մերը։ Վահագն ջան, գնացինք։ Մամա ջան, պալու ցավոտ տան։ Մեր մերը։ Մամա ջան, գիտես, երեկ մենք ինքնաբերաբար ամբողջ օրը անցկացրել ենք մամաների հետ, Եվրոպայում մամաների օրն էր։ Բա, Մամա տեսա, ջան, դա։ մամա մի հատ ինքս։ Երեկ մամաս էր, մորքուները, սաղ տենց իրար հետ մանենք գալի, գնացինք մեր հոր շիրմին։ Այսօր էլ եթանք Ջևա մորքուրին տենանք, որովհետև առողջական խնդիր կա, թանք տենանք մորքուրս ոնց է։ Բա, ընկել գլուխ ջնջուխ։ Ընկել է մորքուրս, եթանք տենանք ինչ ա պատահել։ Բայց մինչև այդ պետական հաստատություններում մենք պետք է այցելենք անպայման, որովհետև հենց է պետք։ Ու իրիկունը երևի Էջմիածին կեթամ ես, մամա ջան, կամ իրար հետ, չգիտեմ, կնայենք ոնց ենք անում։ Պրոֆիլակտիկ բժիշկներս մի հատ նայեն տնան ինչպես է ընթանում ատամնաշարի ընդհանուր վիճակը։ Ես էլ բան կանեմ, հա, ջան, իմ Հա, մի հատ դու էլ թող մամային էլ նայեն։ Եթանք Էջմիածին երևի բոլորով, բոլորով։ Վայ, բարև ձեզ։ Լավ եք։ Դե մենք եթանք ձեզ թողենք մենակ։ Գրետա։ Ա, Գրետա, որ քրիս աղջկա անունն ա, Գրետա ջան, գնացինք, stay tuned։ Հաջողություն։ Stay tuned։ Ինչ անուշ ա։ Էլի նստեցինք ավտոն։ Երբ կիջնենք, ասում էլի նստենք ավտոն, երբ կիջնենք Աստված գիտի։ Հա, դա բալա ջան, ճիշտ է, ճիշտ է։ Վահագ ջան։ Մամայիս հետ գնացինք վոենկոմատ, Վահագիս հետ։ Հիմա Վահագին իջացրել ենք Երևան, մենք եթանք մորքրին եկալ ենք, տանենք երեկունի մասին հիվանդանոց, կատեի պատասխան եւ այլ եւ այլ մորքրիս դրանք էլ բժիշկներն ինչ են ասում։ Էս հիվանդանոցում ինչ եղավ, Աննա։ Էն անդե։ Գնացինք մամա ջան։ Բժշկուհին տեսել եմ։ Բժշկուհին, որ չլինի, կորած ենք ճանճի պես։ Մորքու ջան, գնացինք։ Շոկ ա, չէ՞, բայց։ Շողիկ, Հա ջան։ որպես բժշկուհի, ինչ խորհուրդ ես տալի մեծերին, ովքեր որ մորքրի նման են, որ չընկնեն, գլուխները չվնասեն։ Իրանց լավն է։ Նու շատ Վայ, ցածր չէ։ Նայ։ Բա որ մաման էլ մորքրին ա խորհուրդ տալի, ինքն էլ ա տենց, էլ մեկն էլ խորհուրդ ա տալի մամային, սաղը նե ձև եկել է համար, ձեզ տեր կայնեք։ Ճիշտ է, էդ էլ ճիշտ ես ասում, Այն Համո որ ջան։ տենց մորք, տենց Հա։ վատ վիճակում ա, այդ ամբողջ օրը դե Հա։ խապտույտ բան, հենց լավ նա լվացքը փռի, ասում լավ չես, նա պարկի քեզ, նա պարկի քնի, հենց ես լվացքը փռես քեզ, Հա։ լվացքը փռի։ Ես այդ իր հետ փռենք։ Փռվել է արդեն։ Մորքրից բերեցինք Էրեբունի մասի հիվանդանոց, մի հատ կատեի պատասխանները բանը բժիշկներն նայի։ Գիշերը հելնում ա ջուր խմելու, գլուխը պտտվում ա, ընկնում ա։ Ու տենց ձեռը բաժակը որ ելնում ա, բաժակը կոտրվում ա, նոր քնից ընտանիքի անդամները զարթնում են, թե չէ չէին զարթնի, լավ չէր լինի։ Ճնշումը ընկնում ա, ընդհանրապես ճնշում չի ունենում։ Ու տենց գլուխը պտտվում ընկնում ա։ Հիմա թող նայեն բժիշկները ինչից ա, այս ամեն ինչից բարեհաջող ա։ Վերջացնենք, նոր անցնենք մյուս գործերին մեր։ Գնանք Էջմիածին, որ ժամին է մտնում։ Հիմա գտնենք նրանք ուր են գնացել։ Մորքուրս չի ուզում պարկի, երկու օր պարկի։ Էս մարդ, լսի, քեռի, էս մարդը անձնական բժշկուհի ունի, տանեք, ինչ անեք։ Րոպե մեկ ճնշում ա, սրսկում ա։ Թղթի ծառի վրեն։ Ինչ հավեսին ծլվլում են։ Լավ տարի չէ էս տարի, ա։ Բայց բանը, մենակ ծիրան չկա, գիլասները կա այնա։ Գիլաս կա, ծիրանը ունենանք ուտելու գլի։ Հա։ Ուտելու գլի, էդ էլ չէ։ Բայց պետք է ես մայիսյան գիլասը հիմա արդեն կարմրած Չէ, ուտելու գլի, հա։ ելներ։ Հետա տարին։ Մորքրից բարձեմ։ Էս այդ ծիրանը, ցոգոլը վրենա։ Ցոգոլը տերեք։ Երեք չառաջ, երեք եթե միսոն է, սրսկել են։ Էս ա տես։ Հանկարծ որ բանան ես պոկես, լվացին հոգես։ Չէ, հա, հիմա շուտ ալը։ Ասում եմ։ Պետք է մի քիչ մեծանա։ Եկան մորքուրից բերինք տուն ես այդ հա։ Դե ինչ է, բուրում մուրում ես ուտում ասել։ Մորքու ջան մրցում ես։ Հա, տակ պայ քեզ, տակ պայ։ Ինչ ես անում, շողին։ Իսկ դու ես սարքել։ Չէ, Ալինան։ Հա։ Սա պամիդոր Ալինան, իմ աղջիկ։ Ժամանակակից սալատ Ալինան սարքել։ Այա, դու Հին ես։ Դու հին ես, դու բան, պամիդոր բիբար սարքես։ Ես պամիդոր, հա, վարունգով եմ ես ասել։ Մորքու ջան։ Գնացինք շոկ ջան։ Հիվանդանոց։ Որտեղ իր աշխատում դու հիմա։ Երևան բժշկական կենտրոն։ Էդի որ կգանք։ Այնտեղ եմ, դե լաբորատորիա կա Unilab։ Որտեղ է։ Unilab լաբորատորիա այդ։ Ինչ եք անում։ Կենտրոն։ Ամեն ինչ հետազոտություններ։ Էդտե չեմ եկել, գամ դամ ինչ է։ Կամ դամ ինչ, ռեմոնտ կա վրա։ Տղամարդկանց տեղա թե կանանց։ Տարբեր։ Էտա քեր ջան, գնացինք։ Դավա, ես էլ եմ։ Էդանք դրանք ես արսը որտեղ աշխատում։ Անպայման։ Այս իսկական քու տեղն է, հա։ Այո, այո, բա ինչի չէ։ Հաջող, դե լավ մնաց։ Հաջողություն։ Հաջող, հաջող։ Տեղը փոխում ենք մամաս նստի։ Հաջող քեր ջան։ Հաջող ցավը տան։ Առողջություն բոլոր։ Դե գնացինք, հաջող քեր ջան։ Պակա։ Որոշեցինք մեր մոր հետ կենտրոնով ման գանք մի քիչ։ Այս ավտոն կայանցնենք մի հատ պարկինգ, ելենք մի քիչ քայլենք։ Շոգ ա, բայց ոչինչ։ Ալյան նայել մամա ջան։ 24 աստիճան էս պահին։ Վաղ էլ ա տենց ելնում, մյուս օրը էլ, մյուս օրը, բայց անձրևի նշուլ էլ ա տալի մյուս օրը, վաղը մյուս օրը։ Հիմա որքանով կլինի թե չէ, չգիտեմ։ Մեր մոր հետ ավտոն կայանցրեցինք Օպերայի տակը, որտեղ ելենք, հեսա Վահագն Մարյանը, Վահագն մենակ է, թե Մարյանը հետ է, չէ՞։ Հեսա գալիս են, ոնց լինի, հրապարակ կհանդիպենք կամ Յուստիային պողոտա։ Սենց է դուրս գալիս։ Այո, վերև, մամա ջան։ Վերև։ Մի վաղ ես երեխա էի, մամաս բերում էր քաղաք, ինձ մարոժնի էր առնում։ Հիմա փոխվել Հիմա է։ մամայիս մարոժնի պատիվ տա։ Մեր փոխվել է։ Լցովի ունես ապես։ Հա, ասենց կուզես։ Թե լցովի ես ուզում։ Բայց լցով։ Չէ, սենց գտալով է։ Այն ապարատն է լցովի։ Չէ, լցովի։ Ունենց այն։ Հա։ Էնի հետաքրքիր համով է։ Ես Լուսոն քաղաքի մեջ ման ենք գալի, նրանից ենք շոկը։ Անդե աթենք մի օր մամա մարոժնի դեք։ Մարտը ամբողջը սենց ծերիշտեր մարոժնի ելան, ալվերս լսվեց գրներս։ Բա։ Չէ, այդքան քիչ չէր լինի, ինչ։ Եկել կտնես։ Ինչ բեմ են սարքում։ Մամա, տեսա տնակ ինչ ա։ Հսկա կոնստրուկցիա։ Մի քիչ հրապարակով ման գանք, մի քիչ ելնենք, դաժե կարելի է Կասկադի կողմ է թալ վաղ հետո։ Ես առավոտ Կասկադով իջել։ Հա։ Սենց կարելի է ֆռալ էդ հալ։ Կարանք ֆռանք, Մաշտոցով ելնենք։ Հա։ Մենք կողմերով ելնենք։ Ամիրյանով ֆռանք, հա։ Չորս ա։ Ֆանտա։ Մաման գնացել է։ Լավն ա։ Լավ կադր բռնի։ Որ արևից թաքնվում ենք, հավեսին ա եղանակը։ Դեն կողմ արևի տակ ա։ Քայլեցինք, հասանք Կասկադը։ Ես ինչքան գիտեմ, այդ օդի բաները, սա էդ է, ասենք, Բայց էս արձանը նոր է, ոնց է, թե տեսել ենք։ 10 ամիս աստեղ է, մեսի կա։ Էտանք բանով, էլևատորով ելենք վերև։ Գաֆաշյան։ Գաֆիշյան։ Գաֆիշյան արվեստի կենտրոն։ Գնացինք։ Ելանք էլևատորով։ Ջանա։ Սաղենյան քաղաքին են նայում ես։ Այդ կողմ ավելի սիրուն է ջրվեժը։ Եվ գոնե մի կեսից Քայլելով ելենք նրանք, բայց ընդ երևում է որ հիմա գործ են անում։ Այն ամենավերևը, հա։ Ասում եմ հեչ վերևից տեսել ես։ Ասում եմ դու որտեղ կանգնած ես, այստեղ էլ մտել է։ Ահա։ Գեղեցիկ Երևան։ Դե հանգստացանք մի 10 րոպե նստեցինք, 15 իջնենք մամա ջան։ Տուրիստներին տեսանք։ Դուք դրանով իջեք, ես ոտով մի քիչ իջնեմ։ Քայլենք մի քիչ։ Ճիշտ է, շոգ է, բայց հավես է։ Քանի հատ կարամ կիջնեմ։ Կարամ լրիվ, լրիվ կիջնեմ։ Лаура всех нас ушла, мы её предлагаю, когда сейчас спустимся, все скажем друг другу кринж, кринж. Իջնել է հետաքրքիր է։ Մի քիչ թեքոտ ես իջնում։ Մի քիչ արագ։ Երբ հոգնում ես, մտնում ես էլևատոր։ Տղերքը տեսաք ոնց էին կազմում պատրաստ սպասում աղջիկների հետ ծանոթանալու։ Ինչի չէ որ ջահել տղա են, ջահել աղջիկները։ Ասանք։ Ու ես բնականաբար ավելի շուտ եմ իջել, քան էլևատորն ա բերում, էլևատորը կամաց ա գալի։ Արմեն, ուղիղ կանգնի։ Իջանք։ Պրինցիպի ելնելն էլ դժվար չի։ Եթե հանգստանալով ելնում ես, հեշտ ելնում է։ Մենք ձեզ ասենք հաջողություն։ Դուք արագ բարևեք ձեր հարազատներին։ Բարևում ենք բոլորին։ Հաջողություն։ Ամեն ճանաչում է։ Լավ մնացեք։ Զարա։ Հա, դա տեսա հիշեցի։ Հակոբ ջան։ Հաջողություն ձեզ։ Գնանք մանգանք շարունակենք։ Привет, Саратов։ Հիմա գնանք, մամա ջան։ Մենք դե սուպերմարկետ էլ եթանք մամաս բան առնելու։ Հաց պետք է առնենք։ Ու տենանք էլ ինչա պետք մեզ։ Սիրուն։ Թամանյանի արձան։ Թամանյանը հələ գծագրում։ Ա, իսկ քո վրով արած, Վահագն ջան, ապտի թեքվես դու։ Վարդան Վահագը գնաց, որ հետո եթա ֆուտբոլ։ Մենք եթանք դեպի տուն, Մայրանավետ եթա տուն։ Վաղը երևի կհանդիպենք նորից։ Եկանք հասանք City մեր մոր հետ։ Կոտեմ ա։ Ավել կանաչի ա, մամա ջան, վերց։ Թրջում եմ, որ թարմը մնա։ Հասանք։ Հասանք, հա։ Առավոտ ասում եմ, ելնենք դրանք որ ժամի 7:30 է։ Բա, հազիվ Բայց հələ հայտնի չէ, կա աշոտ զանգեթանք մի հատ դե չմաց։ Առևտուր մարեկուր արինք մամայիս հետ։ Ինչ է, ձուն վերցես։ Ես կվերցեմ, մամա ջան։ Մենք վերցնենք, ձունը ուպակովկա է։ Ելնենք տուն։ Հետո կերևա։ Մամա ջան, պալուս, պալուս, մամա ջան։ Եթանք մի հատ Վահագից հետ շինանոթի խանութ գանք։ Կոֆե բերենք։ Կոֆե բերենք։ Մեր բանի պետք է ասին, բայց Սոկ, ջուր, հաց, ջերմուկ։ Հա, ջերմուկ։ Էլ հիշեցի, չհիշեցի։ Չէ։ Կաղայթակ զանգեմ կասեմ, լավ, չեմ հիշում։ Մեր բանի Աղ, պեսոկ, Պեսոկ կա։ Թուղթ, սալֆետկա։ Կա, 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 երեք բերենք։ Կհիշես, լավ, մամա ջան։ Հա, լավ, կհիշեմ, կասեմ, Հա, եղանակը նայենք վերևից էդ։ Այսօր մի քանի կաթիլ անձրև ա գիշերը լուսադեմին, բայց հիմա համ արև կա, համ ամպ, համ էլ տաք ա։ Սառը չի։ Դե գնացինք շինանոթի խանութ։ Ես ասեմ ինչ ա պետք։ Մի ասեմ ինչ ա պետք շինանոթի խանութից։ Հիմնականում ըսի դրանն ա պետք է չուլանի։ Տղերքը մեր լիֆտն են սարքում, որ աշխատի, այսինքն խոդի են գցում։ Այս տակը որ անցք կա, սենց պալոսկա է, որ կպցնում ես, այդ փակվի անցքը, որ մուգ բան չմտնի։ Այսի մեր չուլանն ա։ Մի անգամ խնձոր էինք դրել, չգիտեմ որտեղից մուգ է եկել էր, մտել էր։ Այն անգամ մտա շինանոթի խանութ չկար, հիմա եկանք գնանք պետք ա բերած ենք։ Պետք է որ էս կողմի վրա լինի, եթե լինի, Վահագն ջան։ Մի անգամ ստեղ եմ հարցրեցի, ասում էս կողմերի վրա։ Վերցեցինք, հա։ Ես էլ լվացարան տակը։ Точно չգիտեմ, գույնը բռնեցրեց ինձ, բայց Բայց սպիտակ էր։ Հենց էլ չէ սպիտակ։ Մի հատ էլ City մտնենք ու Վահագը նայեք ուր է եթում։ Տամա զիբիլը թափի։ Երեք բանի։ Այսօր մեր զիբիլն էլ City դիմացն ենք թափելու։ Կոֆե վերցնենք ու տենանք մաման էլ ինչ ա ուզում։ Կանաչոտել է։ Ծառերը կանաչել է, սիրուն։ Գեղեցկացել է։ Փողոցները գեղեցկացել են, Վահագն ջան, կանաչել է։ Ծոլը ով կուքա։ Քեզ չեն ասել ռուլին չխմես։ Չեն ասել ռուլին չխմես դու։ Նոնա, Թեկուզ Ֆանտա։ նոնա վարորդը լավն ա։ Շատ լավն ա։ Նոն, շոֆերը շատ լավն ա, չփոխես։ Շատ լավն ա։ Բաբա աղջիկ, էս ինչ ա իմ աղջիկ։ Ղարս, վերցրի կերա ղարս։ Ասիկ ինչ ա այդ ա։ Վարդանի շորերից ա։ Ինչ ես կերել։ Ղարս։ Դրա համար ես այդ սոգերից խմում։ Հա։ Ինչ կապ ջան։ Հե, ջախպեր ես, դուս ա լավ է։ Լավ, լավ, այս թերից տակ ինչ են գնի։ Բա դու ավելի շուտ Արթիկ ես եթում, քան ստեից Երևան։ Հա, Ահա, ճիշտ տես։ կենտրոն։ Ապե պետք չի։ Կենտրոն լավ տեղ չի։ Անփորձանք։ Կամաց գնամ, երկու։ Բարևես, մինչև հանդիպենք։ Կամաց գնամ, երկու ամի տակ։ Առանց ձենի ավտո։ Մենք ովս ասում եմ, որ հեսա իրար հետ հասնելու ենք։ Բաբայ աղջիկ մեկը։ Տուն ենք։ Շվաբռնել ձևը։ Երեխե։ Եկա, եկա, չեք ասի բարձր։ Իրա վեճերը Էսա, էս լիֆտը էսա սարքում են, տղերքը վերևը բան են անում, միացնում են։ Մեկը պասաժիրսկի, մեկը Ներքել է, բայց ես չի տեսել։ Ո տեսել ես, պարկինգ է։ Պարկինգը տեսա, հա, սարքում են։ Սա դսի ավտոները համարյա սաղ կեթան ներս, ու վերջանա։ Բա մամա ջան։ Հարս, Ես մարդիկ տներ է, սիրում մնաց մարդիկ ես։ էդ եկավ երեխես։ Եկար, արի, Ազի ջան։ Լավ եմ, արի, ես լավ եմ։ Ես ինչ զենք զրահով ես եկել։ Լավ ես եմ ասած։ Զենք ենք առել, մամա ջան։ Էս ճիշտ ասած, այս բաղնիքի համար, չգիտեմ, ինքը հարմար կլինի։ Հա, լավ, Բաղնիքի ջրերը սենց լավ կլինի իհարկե, նոր չորցրել եմ մտես, լվացի, բայց դե կաշխատի։ Հա, ինչ լավ բան է։ կաշխատի։ Ուրեմն, որոշում կայացվեց, մամայիս հետ գնանք հիվանդատես։ Մամա ջան, պալուս, նորից պալուս։ Արի տղես։ Տանք մորքուրին, Արի քեզին տղա։ տանք մորքուրից նրանք, ջեմա մորքուրի։ Մեր անունները, երեխեք ջան, իրենք քուրեն գորքուր սա դրել, Կիմա, Էմա, Ջեմա։ Աղբերներիս էլ Քաջիկ, Խաչիկ։ Քաջիկ, Խաչիկ։ Հա։ Հա, Քաջիկ, Խաչիկ, Կիմա, Էմա, Ջեմա։ Համո բան, ես ինչ ասես, Ինքը էս սումկեն որ Մայրանան դրել է, այդ ուրա։ Ահա, էլի մոռացել, դրեցին ստեղ, որ Սենք էդ երեխին պետք է։ Արեսի, Ազիզ ջան։ Դուր։ Էդ ես վերցնեմ։ Այ բանը կպցրեցի դրան։ Դրան տակը բան կպցրեցի։ Մուկ, այնտեղ մուկ չմտնի էլի։ Հա, շնորհ է լավ, Ազիզ ջան։ Չէ, այդտեղ բանը մեծ անցք էր։ Մուկ ա էլի, որ հարգասես այդ մը։ Է, մտես բան չկա, մուկը հարգը չլի։ Անուշ եղանակը։ Դիստ է։ Ոնց աչով եթանք, մտնենք սուպերմարկետ, ոչ, չէ։ Մտնենք MG։ Լիլոն 10 րոպե առաջ ստեղ այլ, հա։ 10 րոպե առաջ ելնենք, Լիլոն ինձ ստեղ։ Բա, չէ, հա, գնացած։ Քարտեզ MG։ Առևտուրն արեցինք, արդեն եթանք մորքուրենց տուն, Նուբարաշեն, մամա ջան, մեր դուռը բաց է նստել, մինչև ես չենջում գործ ունեի։ Այ, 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 Հասանք Նուբարաշեն, այո։ Նուբարաշեն։ Քուրիկն ա եկել, բժշկուհի քուրիկը։ Էմիկ ջան, մեր բժշկուհին էս մա մյուսն ա գալի, մի հատ մորքուրիս վրա կարգավորեք։ Սաղ տունը բժշկուհի ա, դու ելնում եմ գնում ես մորքուրս, այս կլինի որ։ Ինչ անել, տղա ջան, էդի ինչ կապ ունի։ Լսի, Էս երեխեն քնած է, քնից ենք հանել, այ։ Էմո ջան, բանը, իմանայի քեզ հետ ներս կբերեի։ Հա, բա Էմիկ ջան, ինչ իմանայի դու, սա որ գործի ես։ Ինչ գիտեիք ես երբեմն։ Դու երբ ես գործից ելնում, որ սա որ գործի ես։ Ճիշտ ասած, երեկ Շողիկն ասեց, հետո բա եկուց ասեց Էմոն կգա։ Էմիկս մաման երբ բերենք մի հատ աչքը նայեք։ Բժիշկը թելը չի գալիս։ Երբ որ գա կասես, հա, ցավոք։ Հա, արձակուրդի մեջ է։ Մի հատ բանա, կոնսուլտատիվ ստուգումները անցկացնենք։ Մամա չի։ Ջեմիկ ա, привет։ Բարև, քեր ջան։ Որ որ տեսան, ավտոմատ սաղին հավաքեցի։ Բարև ախպեր։ Привет, привет։ Օր էստեղ։ Աղջիկ միանգամ ստացել են։ Հա։ Բա, լավ բայլ է։ Էմիկ ջան, տեսար օդից հավաքեցինք իրար։ Բա։ Գնացինք մամա ջան։ Հա, ասիկ ջան։ Էս ինչ ա մնացել։ Էս խմելիս ունել ինձ մամայի սումք է։ Հա։ Եկանք նոր գնից տեսանք, արդեն կազդուրվել է, հարմարվում է, ցավեր կա, բայց դե կդզվի։ Հա, շշման ցավեր։ Հիմա գնանք Էջմիածին։ Աջո, աջո։ Իթամ կամ վերցեն։ Հա, վերցեն։ Դե գնանք։ Ռազմիկ գնացի։ Գալիս եմ։ Ուրիշն եմ չեմ հասցնի։ Ժամը 8-ին պետք է Էջմիածին լինեմ։ Στρίψτε αριστερά. Հիմա Στη որ իթամ, συνέχεια, ոյ 8-ին στρίψτε Էջմիածին։ δεξιά. Ստայդն գնացինք Էջմիածին, մամային թողեցի Լիլուենց տուն։ Խնամիներով մի քիչ զրույց անեն, մինչև ես հետ գամ։ Κατευθυνθείτε δυτικά. Իշքամ գալիս եմ, ես շունը դիմավորում աստե։ Եկանք Սուրբ Քաղաք Էջմիածին, բժշկի կլինիկան։ Նայեք, պարտադիր, պարտաճանաչ սպասում է բժիշկ աղբերը։ Օհո, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Привет։ Բարև ձեզ։ Ոնց ես աղբեր։ Լավ, դու ոնց։ Մարդը բժիշկ այսպես պիտի սպասի դա։ Հա, չէ՞։ Լավ եք, սիրուն եք աղբեր։ Հա, միշտ, հələ։ Բարև, բարև, բարև։ Շատ։ Լավ եք, չէ՞։ Անտի։ Դե մի հատ բանա։ Նա 10 Նայ։ Հա, ոնց չէ։ Ես ճանապարհի։ Համեցեք։ Էդգար, Նայ, քուրիկ։ Էդգարն ասես գալիս եմ քեզ տենալ հեսա դե։ Բա դու դա, բա ես Էդգարին կարոտել եմ։ Արվեստագետ մարդ։ Ինքան ենք Արա, ուր է այս տղեն։ Հա, հա։ Արա, շատ լավն է։ Ձեռին նայ, ձեռը տենա։ Աստված բարեկի պայ։ Բազմազավակ հայր։ Բազմազավակ։ Բազմազավակ հայր։ Ես ինձ իրան Իմ հետևորդները, Պաշային եմ զգում։ իմ հետևորդներս գոհ են քեզանից, ապրես, ապրես։ Շշուկներ ա գալի տենց։ Հա, ես էլ դժվար եմ բոլորից։ Ոնց հա մեր քուրիկը, որ իմպլանտները դրեցինք։ Լավ է, Այրյանը։ հա, լավ է, լավ։ Հա, օքեյ։ Լավ է, դե լավ պիտի լինի, ոնց պիտի լինի։ Մինչև տենանք երբ ա գալի։ Չեղացել ես ատամներդ գցել։ Հա, բա, տենանք, Հա, չէ՞։ տենանք, չէ։ Ուտելիքը տեղնալու չանում ես։ Լավ, տենանք ինչ ենք անում։